Շաքարավազ բանան ու բենզին ներկրողների մենաշնորն ավարտվեց, այդպիսի տպավորություն կարող է թողնել կառավարության ծրագրի 2018-ի 7 ամսվա կատարողականը։ Այդ փաստաթղթում պնդում կա, թե մենաշնորների դեմ պայքարի արդյունքում շուկայում գերիշխողների մասնաբաժինը որոշ դեպքերում նույնիսկ մի քանի անգամ նվազել է։ Ասում են, շաքարավազ ներմուծող ամենախոշոր ընկերության բաժնեմասը այժմ 78% է, 95-ի փոխարեն, բենզին ներմուծող ամենախոշոր ընկերությունը 43%-ի փոխարեն 29% բաժնեմաս ունի, դիզվառելիքի դեպքում մի փոքր ավելի շատ է նվազել, նախկին 51-ի փոխարեն 29-ը։ Կառավարությունը երբ հայտարարում է, որ տեղի ունեցել առանձին ապրանքային շուկաների ազատականություն խոչընդոտներ չկա, դա չի նշանակում, որ այդ ապրանքային շուկաներում հայտնվել են նոր տնտեսվարող սուբյեկտներ։ Նույն ծովում մեծ ձկների հետ մանրերը լողալ չեն կարող, կուլչը գնալու նրանց շանսերը խիստ փոքր է համարում տնտեսագետը։ Բենզինի դիզելային վառելիքի դեպքում այս շուկան պատկանում է հիմնականում երկու տնտեսվարողին, CPS և Flash ընկերություններին, որոնց պատկանում է նաև մանրածախ շուկայի գրեթե կեսը, 1/3-ից մինչև կեսը։ Եվ այս պայմաններում, երբ որ առանձին տնտեսվարող սուբյեկտ որոշում կայացնի բենզին կամ դիզելային վառելիք ներմուծի, նա խնդիր է ունենալու այդ ապրանքի իրացման մասով։ Մեծածախ առևտրով զբաղվող ընկերությունները մանրածախ շուկայից պետք է դուրս գան պետության միջամտությամբ։ Ըստ Պարսյանի, այսպես կարող է սկսվել կառավարության հայտարարած տնտեսական հեղափոխությունը։ Նման խնդիր կա նաև շաքարավազի դեպքում, ալյուրի դեպքում։ Երևան Սիթիներում վաճառվում է մեծածախ գներով մանրածախ ապրանքներ, այսինքն ես դեպքում փոքր խանութները անշուշտ դուրս են մնում շուկայից։ Տնտեսագետին առաջարկեցինք միասին մթերային մի քանի խանութ մտնել, պարզել, որքանով են հիմնավոր իր դատողությունները։ Նախորդ տարվա փետրվարի համեմատ առևտուրը ո՞նց է։ Շատ ոտ։ Ինչքան տոկոսայինով։ Տոկոսայինով չեմ կարող տենց կոնկրետիվ ասել, բայց ահավոր կտրուկ իջած է, 50-50 ես կասեի։ Այսինքն դրան 200,000 էիք առևտրան, 100,000 էիք անում։ Այդտենց մոտավորապես տենց հաշվարկ։ Վաճառող ու հին բողոքեց բանանի գնից, թանկացել է նորից, խանութ մտնողը իրենց հետ է կրվում, հիշեցնում, որ նոր իշխանությունը հայտարարել էր, թե բանանի մենաշնորի վերջը տվել են, ինչու է կեժան առնում թանկ ծախում։ Ժողովուրդը տեսնում են, թե ինչ գինա, ասում են դուք եք անում, բայց չեն մտածում, որ այդախ մենք չենք անում։ Բանանի գինը այսօրվա դրության արժի 950 դրամ, նորմալ բանանը, իսկ երբ որ հարցնում ենք խիա գինը բարձացել, ասում են էսա, ուզում եք, ուզեք, հետա պատասխանը։ Կառավարության կատարողականում նշվում է, թե բանան ներմուծող ամենախոշոր ընկերությունը 57-ի փոխարեն այժմ 30% բաժնեմաս ունի շուկայում։ Այդ դեպքում ինչու է ամենահեղափոխական մրգի գինը նորից թռչում։ Սա խոսում է նրա մասին, որ մատակարարումների ժամկետի հետ կապված որոշակի խնդիր է առաջացել, այսինքն կանանչ բանանը ուշացել է եւ շուկայում հիմա նվազած է առաջարկի ծավալը, եւ այդ իրավիճակը հաղթարելու միջոցով այս գները բարձրացնում են ուղղակի, որ բարձր գնի դեպքում ինչ-ի պահանջարկը կզսպի։ Բանանի գնային տատանումները դեռ կկարգավորվեն, կարևորը պետությունը հստակ գիտակցի իր կարգավորիչ դերը շուկայում։ Տարոն Կոխլիկյան, Միլենա Պողոսյան, Այլուր։